Հայաստանում ամենակոռումպացված ոլորտներն են կրթությունն ու արդարադատությունը։ Ոչ միայն հասարակության ընկալումն այդպիսին, այլև ուսումնասիրություններն են վկայում, որ կրթական, դատական ու ոստիկանական համակարգերը կոռումպացված են։ Նման տվյալներ ունի Transparency International կազմակերպությունը։ Մեր երկրում կոռուպցիայի դեմ տարվող պայքարը ԱԺՀ ՀՅԴ խմբակցության անդամ Արտվիկ Մինասյանն անբավարար է գնահատում։ Ըստ նրա, խնդրի լուծման համար անհրաժեշտ է համակարգային մոտեցում։ Ժառանգություն կուսակցության անդամ Ստեփան Սաֆարյանն էլ կարծում է, որ կոռուպցիան Հայաստանում ոչ միայն համակարգային է, այլ նաև համակարգ է։ Ըստ ԱԺՀ նախկին պատգամավորի, ընդդիմության վերահսկողությունը, հասարակությունը կարող են էապես փոխել իրավիճակը, բայց բուն երևույթը հանել հնարավոր չէ, քանի որ մեր երկրում կոռուպցիայի դեմ պայքարը համարվում է իշխանության կորուստ։ Արմեն Մարտիրոսյանն էլ ժառանգություն կուսակցությունից կարևորում է պատժելիության մեխանիզմը, որն այսօր չի գործում։ Դա մի երևույթ է, երբ բոլորը ամեն ինչի մասին գիտեն, հավատացնում եմ ձեզ, ամենաքիչը մենք գիտենք, փորձագետներս, լրագրողներս եւ առաջին հերթին քաղաքացիները, ամենահրաշալին գիտեն հենց համակարգի վերևում կանգնածները, որոնք գիտեն կոնկրետ ոլորտի շահութաբերություն, ինչքան փող ադուս գալի այդ ոլորտից, ինչքանը ումա գնում եւ այսպես շառնակ քյարը ումա մնում։ Եվ այս կտրվածքով ուղակի չկա մի ոլորտ, որտեղ այդ երևույթը չլինի։ Ընկալումը 0-ից 100 սանդղակով է, 0-ն դա բացարձակ կոռումպացված ընկալում եւ 100-ը բացարձակ մաքուր ընկալում, եւ այդ սանդղակում, երբ որ այս տարի ուրեմն արվեց 0-ից 100, ուրեմն Հայաստանի համաթիվը 34 էր։ Ես նույնպես եմ ասում, դրա մասին արդեն խոսվել էր, սա բավականին ցածր համաթիվ է, այդ համաթվով մենք կիսում ենք 105-ից 112-րդ տեղերը 176 երկրների։ Առաջարկում ենք կոնկրետ գործողություններ։ Առաջին գործողությունը դա հակակոռուպցիոն առանձին օրենքի ընդունումն է, որը աշխարհի շատ երկրներում ընդունված մոտեցում է։ Երկրորդ կարևոր առաջարկը այս ուղղությամբ անկախ հակակոռուպցիոն գործակալության ստեղծումն է։